Вот что я вам хочу не ассе, дус хали сапром. И никто не имеет права сказать, что я неправильно живу. Им кянкна. Это моя жизнь. Вон сузем капрем. Как хочу, так и буду жить. Ինչն ասած չէլ պատրաստվում խոսել Արթուր Սիմոնյանի անձնական կյանքից, թե ինչով է զբաղվում, ում հետ է հաց ուտում, ում է նվեր տալիս և ումից է ընդնում այդ նվերները։ Ավելի կարևոր մի հարց կա և խնդիր կա, որի մասին կուզենայի անդրադառնալ։ Եվ այդ խնդիրը այն է, թե ինչպես է Արթուր Սիմոնյանը փորձում էժան և անվորակ արևմուտքի մշակույթի միջոցով մեր ժողովրդից դարձնի պարող, երկող, ծաղրացու ազգ, որը պատրաստ կլինի ծառայելու օտարներին, երգելու, պարելու և դերասանություն անելու օտարների առջև, մոռանալով իր ինքնությունը, մոռանալով իր մշակույթը դարավոր, մոռանալով իր արմատները, որտև այդպիսի էժան անվորակ մշակույթը, որ այսօր այս 20 տարիների ընթացքում սերմանվում է մեր մատաղ սերնդի մեջ, մեր ժողովրդի մեջ, կդրում է մեր ժողովուրդը իր արմատներից, և այն ժողովուրդը, որը կմոռանա իր արմատները և ակունքները, այլևս ժողովուրդ չի կարող կոչվել, և այն ժողովուրդը, որ ծաղրում է իր անցյալը, ծաղրում է իր հայրերին, ծաղրում է իր պատմությունը, այլևս չի կարող գոյատևել, ձուլվելու է և գնա, և այս ամենին մշակույթի լճացման, հոգևոր կյանքի լճացմանը նպաստում է Արթուր Սիմոնյանը իր քարոշչությամբ։ Եվ պատահական չէ այսօր, որ այսպես շատացել են հեռուստատեսության մեջ այս շոու հաղորդումները, որոնք չակերտավոր նպաստում են բացել մեր երիտասարության մեջ երգիչի, պարողի և ծաղրացուի տաղանները, և այսօր պատահական չի, որ այսպես քաջալերվում են այդ ամենը, այսօր պատահական չի, որ դրսից գրանտներ են գալիս, որոնք հովանավորում են և այդ ծրագրերը իրականացման պատճառ են հանդիսանում։ Այս տեսանյութը նայելով դուք կհասկանաք, թե ինչու և որքանով է կարևորում Արթուր Սիմոնյանը շոու բիզնեսը, այն աստիճանի, որ ստեղծել է իր անձնական դպրոցը, երգի պարի խմբակունի, թատրոնի խմբակունի, որի միջոցով իր աղանդի մատխաշ սերնդին սերմանում է սեր, որպիսի դառնան դերասան, որպիսի դառնան երգիչներ և ծաղրացուներ, օրինակ բերելով իրենց աղանդի ավակ սերնդի երազանքին, իրենց երազանքին հասած դերասաններին և երգիչներին։ Նաև կտեսնեք, թե ինչպես Արթուր Սիմոնյանը ուղակի և անուղակի ձևով կոչ է անում մնացած դերասաններին և երգիչներին, ասելով, եթե ուզում եք միշտ գլխավոր դերերում խաղալ կամ կինո կամ թատրոնում և ոչ թե մասովկաներում, նաև եթե ուզում եք Եվրատեսիլում մասնակցեք, եթե ուզում եք այլ տարբեր երաժշտական մրցանակներ շահել, ապա պետք է մեր մոտ ապաշխարեք, որպեսզի Աստված էլ ձեր երազանքները կատարի։ Եվ այսպիսով Արթուր Սիմոնյանը սերմանում է իր աղանդի պես անվորակ և էժան մշակույթ, և սերմանելով այս նաև ձևավորում է նոր անվորակ էժան տեսակի քրիստոնյայի կերպար։ Եթե որ նայում ես իրենց վրա, ապա ասում ես ավելավա քրիստոնյա չլնենք, եթե քրիստոնյայությունը այսպես է։ Քրիստոնյություն, որը ասում է, ես լավ քրիստոնյա տղա եմ, որը Սուրբ Երրորդությունն եմ սիրում, դոգմա մոգմա չգիտեմ, այս է իրենց քրիստոնյայության կերպարը, կերպար, որը միայն մտածում է, թե ինչպես հարստանան, մտածում են ինչպես ավելի կայանան և երազանքները կատարեն, օգտագործելով Աստծուն, Աստծու անունը։ И мы с нетерпением будем ждать. Мы будем ждать пробуждения, которое придет через искусство. В нашем церкви у нас очень хорошее пробуждение, есть разные люди. И знаешь что, у нас есть тоже в церкви звезды, очень такие суперзвезды. И член нашей церкви в этом году будет на Евровижене, так что голосуйте за него. Голосуйте за него, они Армению будут представлять. И очень много звезд, у меня ячейка звезд. Но самая главная звезда это Иисус, потом я, потом они, конечно.
Այսօր մենք գտնվում ենք դպրոցում եւ դպրոցում նստած ենք դասարանում։ Այս երեխաներին երբ որ հարցնում ենք, նրանցից չկա մեկը, որ երազի, երբ որ մեծանա, հավաքարար կամ պատուհան լվացող կդառնա։ Եկեք հարցնենք երեխաներից եւ տեսնենք ինչ են ուզում իրենք դառնալ։ Երեխաներ, ինչ եք ուզում դառնաք։ Դիզայներ։ Դու ինչ կուզես դառնաս։ Երգչուհի։ Դու ինչ ես ուզում դառնաս։ Երգչուհի։ Երգչուհի։ Դու ինչ ես ուզում դառնաս։ Դերասան։ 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 Մտավ պահում գտնվում ենք թատրոնում եւ թատրոնում դու տեսնում ես դերասանուհին, որը հասել է իր երազանքին, Անժել ջան, ինչ պատահեց, որ հասար քո երազանքի, որովհետեւ շատերը չեն հասնում իրանց երազանքի, իրանց երազանքը մահանում է իրանց հետ եւ քեզ մոտ ինչ պատահեց, որ երազանքին դու հասար քո երազանքին։ Երբ որ ապաշխարեցի, սկսեց մի հատ էտապ, որ այն ինչ որ Աստված խոսքա տալիս մեզ, քո ձեր գործը կօգնեմ, ես ունեցա այդ խոստումը։ Դերը դերի հետևից ու մեկը մեկից շքեղ ու հիանալի դերեր ու գլխավոր դերեր։ Ու երբ որ ես գնացի դեկրետի բալիկ ունեցա ապաշխարելուց հետո, երբ որ վերադարձա թատրոն, իմ մոտ միայն ու միայն մնացին գլխավոր դերերը։ Ես մասովկաներ էլ չխաղացին։ Դուք ներկայումս ոչ մի անհանգստական կազմակերպության անդամ չեք։ Չեք եղել։ Չեմ էլ եղել։ Կյանքի խոսքաղանդիի ծառայության ժամանակ իր ամուսնու Ղազար Ավիտիսյանի հետ, այնինչ Ղազար Ավիտիսյանը հմտորեն ստում էր, թե ինքը կյանքի խոսքաղանդի անդամ չէ։ Փաստորեն Անժելա Սարգսյանը եւ նրա ամուսին Ղազար Ավիտիսյանը կյանքի խոսքաղանդի նվիրված անդամներից են։ Առաջին տարիները նորի երբ որ աշխարել էի, այդ վախը դեռ կար, բայց որ հանկարծ չլինի, բայց որ հանկարծ էսպես լինի, ախր դու փորձ ունես դաժան, տեսել ես քո կյանքում, այդ չի օգնում։ Բայց հետո կանացկամաց այդ ավելի չէ, քան լավ արագ վերացավ, որ Աստված է քան հարթեց, Սուրբ Հոգին իրա գործը անում է, ու մի քիչ էլ որ ավելի խորանում ես, գիտություն ես ունենում, Աստվածաշնչյան դպրոցից հետո ընդհանրապես այդ բաները վերացան։ Բա արդեն դրանց մասին արդեն ժպիտով եմ հիշում։ Դու կանչված ես լինելու դերասանուհի, ենթադրենք, դու այդ դերասանությունը նաև պիտի անես Աստծո համար։ Я танцую в танцевальной группе Life. Очень люблю танцевать и делаю это для Бога. Я благодарен Богу за то, что Он дал мне этот дар и дал возможность, чтобы другие также заметили. И постепенно этот дар растет во мне. Это Кыркирайна. Որտեղ են վերջանում նրանց երազանքները, որտեղ է սկսվում իրականությունը։ Փոքր ժամանակ, մինչև 13-14 տարեկան ես հաճախել եմ կյանքի խոսք եկեղեցի ու մամայիս հետ։ Փոքր ժամանակ գնացել եմ ուղղակի։ Երբ որ արդեն դարել եմ մի քիչ մեծ, 14-ից արդեն մեծ, 14-ից անցել է տարիքս, այդ ժամանակվանից արդեն չեմ գնացել ոչ մի հավակույտների, այսինքն ոչ մի կրոնական հավակույտների չեմ մասնակցել, ինձ համար իմ եկեղեցին բեմն է։ Ես ավանդավոր չեմ եւ բացատրային ասում եմ այդ մասին, կարող եմ գոռալով ասել, ինչ անում եմ տարիներ շարունակ։ Եթե մարդիկ ավանդը ու նորմալ քրիստոնեական հավատքը իրարից չեն կարողանում տարբերել, դա իրանք մեծ խնդիրն է, լավ։ Ռեմայի հետ որևէ առնչություն ունեմ։ Դա արդեն ոչ մեկի գործը չի եւ ընդհանրապես թող մարդիկ իմանա ռեման ինչա, ինչ չի, հետո ինձ ինչ որ բաներում մեղադրեն կամ չգիտեմ ինչ անեն, լավ։ Ոչ մի ավանդի չեմ հարում, ես քրիստոնյա եմ, ես հարում եմ բողոքական ճյուղին, ու ես չեմ կարծում, որ դա ավանդ է, եթե ինչ որ մեկը բողոքական ճյուղը համարում է ավանդ, ապա ես կարծում եմ ինքը ուղղակի ծանոթ չի առհասարակ, այսպես ասած, կրոնի պատմությանը ու տեղյակ չի, որ բողոքական ճյուղը ավանդ չի։ Ես քրիստոնյա եմ, ես սիրում եմ Սուրբ Երրորդությունը ու պաշտում եմ եւ ընդունում Սուրբ Երրորդությունը Հայր Որդի Սուրբ Հոգի։ Եթե հորը որդուն ու Սուրբ Հոգուն ընդունել ավանդավորությունը, չգիտեմ արդեն։ Բողոքական եկեղեցի չկա։
կարելի աղանդամարել։ Իսկեն դա աղանդամարել եմ, չգիտեմ, ուղակի անմտությունն է, ես էսպես ասեմ, հա։ Ու փոքրինչ ոչ լիարժեք ինֆորմացիա ունենալու արդյունք է համարել բողոքական գրեթեն աղանդավորություն։ Չեմ ուզում ավելի կոպիտ բառեր օգտագործել, էլի պարզապես։ Իս խմբակ է ավետարանական ներթեքյանքի խոսք, դրանք ինձ տվում է միևնույնն են, ես շատ չեմ խորացել, որ շատ լավ հասկանամ, բայց գիտեմ, որ նույն բանն են կարոզում, դա Սուրբ Երրորդության մասին է խոսքը, որ նրանք ընդունում են, եւ ես հետաքրքիր էր ինձ լսելը, եւ լսում էի կարոզ ասեմ, թե խոսք ասեմ, լսում էի, եւ ես շատ հարցերի պատասխան ստացա, ես ընդ հաջողել եմ 2 անգամ։ Ես դա չեմ կարող համեմատել հակա եկեղեցական, ինչպես որ ես հասկանում եմ եւ չեմ էլ համարձակվել երբեւե մտնել Եհովականների հետ։ Չի կարելի համեմատել, այդպես չի կարելի դնել ու բոլորին համեմատել նույնը։ Ոչ մի դոգմաներ կողմից ասած ռիզնակ չան գալիս, քննարկած է քրիստոնյա տղայան, որ ավարտում է Աստվածաշնչին։ Աստվածաշնչից դուրս գրված ոչ մի ուղղlet, ոչ մի դիր, ոչ մի սուրբ չգիտեմ ում գրվածքները իմ համար ոչ մի նշանակություն չունեն։ Կյանքի խոսք ընկերություն ունեմ շատ լավ ընկերներ, մանկությունից միացած ընկերություն եմ արել, ընտանիքներով եղել եմ ընկերներից, արտակարգ մարդիկ իմ ընկերներն են, իսկ ես իմ ընկերների համար 100% համազված եմ ընկերներ խաղացելու։ Կյանքի խոսք ընկերություն եղել եմ մի անգամ, որտեղ Զավիկին կյանքի խոսք ընկերություն մյուզիկլ էր կազմակերպել, ինձ որպես երաժշտություն սիրող հրավիրել են այդ մյուզիկլը դիտելու։ Շեշտում եմ Զավիկին, որովհետև առանձնահատկությունները Զավիկ չեն նշում, դա քրիստոնյաների տոննա։ Garik Papoyan, Nenge Totjewettig echtgenoot, Aram Sarkisyan, en beloof je getrouw alle plichten te zullen vervullen die de wet aan de huwelijkse staat verbindt. Garik, wat is hierop je antwoord? Garik Papoyan, en toen noem is Aram Sarkisyanin Gopesko, Orinakan Amusnakan Zuig, je Gostanum is Partajanaj Katare Orenkov Sahman Bat Amusnakan Partakanutsunere, Joreko Pataschan Isikartin. Իրանք լուրջ ավ-քրիստոնյա մարդ են, իսկ քրիստոնեությունը ես գիտեմ ինչ է, որ այդ քրիստոնեության ամեն բառն կուրորեն ավատում եմ։ Այո, իա։ Այսօր 2011 թվականի հունիսի 4-ին հայտարարում եմ Գարիկ Պապոյանին եւ Արամ Սարգսյանին օրինական հայտարարված ամուսնական զույգեր։ Շնորհավորություն։ Ռուսաստանում ես գտա վերջապես այդ եկեղեցին, որը կոչվում էր Վլագայևի եկեղեցի, որտեղ որ ուղղակի դա այդ նույնը ամեն ինչը ոնց է որ ամերիկական էր, նա ուղղակի ռուսերեն էր, եւ հովիվը պաստրը, այսպես ասած, պաստրը նա ամերիկացի էր։ Հայաստանում կա մեր եկեղեցին, որը կոչվում է Կյանքի խոսք, եւ դա իմ իրավունքն է, ես ոնց հավատամ, ոնց այս աղոթեմ, սենց աղոթեմ, սենց աղոթեմ, խաչանեմ, չանեմ, դա իմ իրավունքն է, ի ոչ մեկ իրավունք չունի ասել, խի ես տենց անում մհեր։ Իսկ ինչ վերաբերում է հովանավորուն եւ այլն եւ այլն, գիտես ինչ, եթե մարդը քեզ մեկնում է օգնություն է առաջարկում, դու պետք է լինես կակ մինիմում անխելք մարդ, որ օգնությունից հրաժարվես։ Եթե ինձ Կյանքի խոս եկեղեցին օրքում օգնում է տարբեր բաներով, ասենք թե չգիտեմ, նկարահանումի ժամանակ ինչ որ կամերաներ եւ այլն եւ այլն եւ այլն, ես իրավունք չունեմ հրաժարվեմ օգնությունից։ Ուղղակի առաքելական մեր եկեղեցին չի օգնում։ Դրա համար ես օգնությունը որտեղից գալիս է, նայել ընդունում եմ եւ չեմ կարծում, որ դա վատ բան է։ Ունենք որտեղ նախ այդ մեր Սուրբ Սարգիս եկեղեցին, որտեղ գնում ենք, պատարակ ենք լսում եւ լինում ենք այնտեղ, որտեղ մարդիկ են հավաքված, որոնք լավ գիտեն Աստվածաշունչը։ Եվ իրենց խոսում ենք տվյալ ինչ-որ թեմաներից, մենք լինում ենք այնտեղ, կան հոգևոր մարդիկ, որոնք ապրում են հոգևոր եւ ընդունում են Եվ բոլոր այն մարդիկ, ովքեր որ երբևէ կհայտարարեն, որ Կյանքի խոսքը, չգիտեմ, այս կամ այն ավետարանական եկեղեցին, կլինի դա Ռեյման, կլինի հոգեգալստական, բոլորն էլ իրենց ավետարանական են համարում վերջին հաշվով, աղանդ չէ, ուրեմն դա թող մնա իրենց կարծիքը։ Ամեն մարդ իրավունք ունի բնականաբար իր կարծիքը ունենալու եւ արտահայտելու։ Բնականաբար, եթե մարդը հարում է այս կամ այն, ասենք Կյանքի խոսքին, բնականաբար ինքը չի ասելու, որ Կյանքի խոսքը աղանդ է։ Պիտի ասի աղանդ չէ, որ փաստի, որ ինքը ճիշտ տեղում է։ Բայց իրականում կան հստակ չափանիշներ եւ մոտեցումներ, որոնք հիմք են ծառայում թե եկեղեցուն եւ թե առհասարակ
պետությանը եւ հասարակությանը այս կամ այն կրոնական կազմակերպությանը ավանդ համարելու եւ կյանքի խոսքը ես կարծում եմ մեր իրականության մեջ ամենավտանգավոր աղաններից է եւ ես մեկ անգամ չէ որ անուղակի կերպով սպառնալիքներ եմ ստացել կյանքի խոսքին, անուղակի կերպով, կյանքի խոսք աղանդից։ Мы находимся в Армении, и сегодня у меня чудесные гости. Ее хорошо знают здесь, в Армении. Это Элбакян Анна. Здравствуйте, Анна. Здравствуйте. Ее знают все как хорошую актрису, актрису театра. Помимо этого, она также является верующей, одна из чудесных детей Божьих. Скажи, пожалуйста, Анна, сколько уже прошло лет, как ты приняла Иисуса своим Господом? Уже 6 лет. Он очистил меня и поставил туда, где я должна быть, в мою духовную семью. Я очень рада, что нахожусь среди вас. Слава Господу! Это произошло примерно 5 лет назад. Помню, как я включил телевизор, шла передача. Сейчас не помню, какая. Но ты была гостьей этой передачи. И вдруг ты сказала, что веришь в Бога, и начала петь Духом Святым. А ты задумывалась над тем, что ты стала первой, кто на армянском телевидении пела Духом Святым? Я просто пела. Знаешь, любой реформатор просто делает то, что и должен делать. Да, у меня есть мечта. Когда я рассказала о своей мечте нашему пастору Карену, наверное, он и не помнит, но он сказал: «Мечтай о более простых вещах». У нас будет христианский театр. Я хотел поговорить об этом, потому что Господь сказал мне, что создание христианского театра — это благословение последнего времени. Yeah.